Ուղղակի վիշտի մեջ քանի մաս կտեղավի։ 6-5, 4, 4 այդքան քիչ։ 4, Հələ բայն կլորը եկա яра։ Իմ կարծիքով մի 50։ Չէ, շատ ասի մի 20, 20 չկա։ Այն կլոր վիշտը։ Հովիշից բան էի գալի, ոքի տեսա վիշտն օրորը։ Ես ասեցի բոլորը բան, հոպ ես միացի չի։ Բա ինչ է։ Սենց բան արի, ինքյան հանգավ։ Քամի սկսա վետվող, ինքյան հանգավ։ Հետո նե վաչվաստում ինքել է։ Վաչը ուրդ է։ Այդ բանը աշտար այդ, լսի։ Այն տաններ հիմա որ բաներ է, զիվորները մնում են, չէ։ Ինչ բան կլիներ։ Տան վրա է կպած այդ բանը երկար տրուբեն։ Չէ։ Չէ։ Ունդ ուշ, չես էլ, չէ էլ է։ Կողքով անցել եմ հապետ։ Կողքով եկել։ Կուզեի շամանը հեծանի փով անցնի։ Հա, ես կուզեի։ Ընդ մանավանդ որ մի տեղ հեծանի փով չես անցել, ընդ քշում ես հավես ալում մոստեր։ Հա։ Լիքեն մրսուս մի տվարից լիշնա։ Պապա, նայ, հիմա որ այս տաղկի բաները կրակում, չէ, տանգին չի խանգարի, ինչի խանգարի։ Չէ, տանկը վերևից հետ ինչ կապ ունի, այդքան տեղն է։ Իրանց վրան չի գա։ Չէ, իրանց վրա չի գա, ենի տանկը կարող է խփի 10 կիլոմետր հեռու, հետի մոտիկ է, հետի սովորական գնդացիր է, չի էտա։ Են վաղտ հետո որ սարքել են, ստեղ տներ չի եղել, ստեղ սենց ոչ չի բան չկար, հետի հետո են սարքել, հա։ Ուղղակի ձեզնից ինչ է պահանջում, որ ձեր ընկերներին էլ ասեք, եկեք սենց, ձեր ընկերներին էլ ասեք, որ չքանդեն, չկեղտոտեն, չջարդեն, խաղալիք չի ստեղ, մաքուր պահեն, որ էդի մեր համար է։ Այ սրանց հետ էի, տեսեք այս սրանց հետ էի, որ ասում էի։ Պապա, այս անտենան է, չէ էսի։ Հա։ Այս դե մտնելու տեղն է, հա։ Հա, տեղից էլ ընդեղից Այս վարկա է արած։ Հա, բա որ չգան քանդեն։ Հա, բայց հետո ոնց են որ Եդի վրաց կպոգեն, էդի հետ։ Բայց տանկից ինչ կապում են։ Հմ։ Այդտեղից։ Դրանք հետ։ Որոտ խաղա։ Էսի հետ, էսի բանա, էս ցակերը մեկը կրակելու ընդեղից գնդացիր է կրակում էլի։ Սահմանը բացվելուն չեմ հավատում, հլվոր չեմ հավատում, բայց աշխատանքներ, որ կատարում են այդ ուղղությամբ, մտածում եմ կարող է բացվի, բայց բացվելը վատ կլինի։ Ինչի համար վատ կլինի, եթե մենք բացվենք, թեկուզ ասում են երրորդ երկրի համար է բացում, թուրքը իրավունք չունի գա, եթե մտավ Հայաստանի մեջով դուրս եկավ, արդեն մեր համար վատ է։ Ես այդպես եմ մտածում։ Ինքը երբեք չի եղել բարեկամ կամ բարեկամ էլ պետք չի, այնց պետություն, որ մեզ չի վնասել։ Ամբողջ ինչ գիտենք, ինչ կանի։ Վաղը երեխեք են դուրս են գալի, փողոց են, ուզում են այդքան միտեղ նստեն, արդեն վախենալով ենք թողելու։ Որովհետև մենք գիտենք, այդ մարդիկ գալու են մեր պետության մեջը։
որ մենք գնացինք Վրաստան, առաջին օրը ես պետքա կպնեի թուրքի հետ, ինքս դիշ բոյով էր ու մեծ, քաշով էլ ծանր, բայց ես իրան գրեցի երկրորդ օրը էլի թուրքի հետ պետքա կպնեի, բայց ասեցին, որ զույգս հրաժարվել է ու ես հաղթեցի։ Ես եղել եմ նորից Մերզալը Համլետ Պատուժյանի ոսկե հատում, չէ։ Հա։ Ես էլ եմ եղել Համլետ Պատուժյանում ու կեսն էլ չեմ հիշում, մեկը էսի Վայքում։ Ու կեսը չեմ հիշում, 37։ 37։ Մի հատ երկրորդ է ունես։ Մի հատ երկու հատ։ Քանի հատնա ծախացել է։ Չգիտեմ։ Մի հատը։ Էլ հետո ուստեղ կեսը չեմ հիշում որտեղ է։ Սահմանը չի բացվեի։ Այդ նույն շենքը եղել է, մոստը եղել է, բայց ինքը չի բացվեի։ Ես որ ծնվել եմ, այդ եղել է, հələ այդ տարիքով ավելի մեծերը պատմում էին, որ մինչև այդ մոստը եղել է ուրիշ փետից, հետո սարքել են դա, բայց ինքը չի աշխատել երբեք։ Աշխատել է մենակ այն տարիներին, երբ որ երկրաշարժեր, լույս բան չկար, մի անգամ այդ ժամանակ հացը, ցորեն են բերել, ավտոներն անցել են, ոնց որ մեր հումանիտար օգնությունը։ Այդ հումանիտար օգնությունն է եկել, էլ ոչ մի անգամ չի բացվել, չի աշխատել։ Գյուղացիքը միշտ արթնանում են ժամի 5-ից 6-ին, որ իրանց, ասենք, հով ժամանակ, ասենք, իրանց բերքը հավաքեն կամ ջրեն, կամ պարատացնեն, բայց զաբորը փակվում է ալնումա 8-ից 9, մինչև պրոպուսկը տանում են, մինչև հաստատում են հոսքի, բացվում արդեն շոկը տալիս է, մարդիկ արդեն հոգնում են։ Իրիկուն էլ ժամի 5-ից մոտավորապես 6-ի մոտերը զաբորը փակում են, պետք է արագացնել շուտ, որ այդ իրանց թեկուզ ժամի 7-ն է լինի, ամառվա օրերին ժամի 7-ը եկա բավականի ժամանակ կա, որ մարդիկ կարան աշխատեն։ Բայց որ վերևից ասում եմ, դռները փակվում է, ստիպած պետք է ժողովուրդն իրանց գործը կիսատ ֆրատ թողեն, դուրս տան։ Այն ժամանակ ասենք այնքան վտանգավոր չէր, որ նայում ենք էլ մենք, երևում էր ասենք Արազից են կոմն, իրանք էլ էին մեքենաներով գնում, քայլում են, ոչխար էին տանում, պատահելա որ տեսել եմ ես անձամբ ես տեսել եմ, որ գետն իջել են, լվացվել են կանայք, այնտեղ էլ երևի հողամասում աշխատել են, հոգնել են, մոտ ա եղել իրանց նավելի, հա, լվացվել են, ջուրը ձեռքերով լվացվել են, իսկ հիմա վախենում ես, այն ժամանակ որ կանգնում ենք, ես կանգնում նայում եմ իրան, ինք նայում էր ինձ է, ոչ վտանգավոր բան չկար, բայց հիմա չես կարա, ու չես պատկերացնի ինչ կլինի, որ կանգնես, ոնց որ վախով մոտենաս էլի, գիտես ասենք կարող եմ ստից կանգնել են, մեկ էսար խփեցին։ Նա իստել է թազաբան գրած ժորանչ տեսի, արի հլենք ցույց տամ։ Արեք։ Սարանում ենք ո՞նց են ամենա նույն բանը գրեմ։ Ես իմ շուտ գալում են կամ էի։ Հեսա նայ ժոր։ Էսի ջոյն, էսի գրած չէ։ Որ ճիշտ է։ Մենակ ես եմ գրած։ Ես չեմ գրի։ Օրո, էսի գրած չէ, չէ՞ ամ։ Չէ։ Ով է գրում։ Սիում բաներ են անում։ Մի կարտ։ Հայտրոք կլես մի կարտ։
Չգիտեմ, тут նայ գրած է, тут бил сталкер։ Ստալկեր։ Ստալկեր, հա։ Այդ ինչ որ Ում եղքիշնակ։ Ստեղ, չգիտեմ, նշի ես գիտեմ։ Տուտը այդ բանն է։ тут ինչն է։ Տուտն է։ Տուտը այսինքն էս է։ Ես, աչե ես։ Չէ, ուրիշ բան։ Օ, սլոքով հոնմո վերև։ Այդ դե շությունը մենք էլ ենք։ Մենք ինչ բանը չկա։ Հիշում ես մի անգամ բանը ժորիկին հանենք այստեղ երթալ, մենք թողենք թռանք։ Արմանը չկա։ Թողեցինք թռանք։ Իա, մի անգամ քեզ հիշում որ քեզ հանեցինք երթալ, թողեցին գնացինք ես արման դու գորում էիր, սասեք։ Ինչ Այ են քարակուսին ինչքան թուրքերին է։ թուրքերինն է, իսկ այս կլորը մերն է։ Քիզի պաշարը բավական։ Ինչ են անում։ Քարակուսին ավելի թարմա, թուրքերին ավելի թարմա, քան թե մերը։ Չէ, սաղինն է նույնն է։ Մերիկաս բանա իրանցը։ Մերն էլ չեն ներկե։ Մերիկաս բանա։ Այդ կապ չունի, մերն էլ չեն ներքերն ուզեցին ներկեն, ներկաս լավ չէր։ Սիրուն չէր լինի ներկաս։ Բայց վախենալու է, Չէ, չէ, հա։ Կբլի։ Չի բլի։ Երեխեքն նորը վիշտեն բաժարը ջնգել, հա։ Հա, հիշում եմ, ես գիտեմ։ Այն նորը մի շաբաթ առաջ։ Բանը շուտել է բաժարենգե։ Հա, շուտ ես եմ ասում։ Շուտ ես տեսել եմ ոնց անգնում։ Մի հատ այդենց ակտիվ շինարարություն, այդենց 75-ից 80 թվերը արելի։ Հա, որտեղի բացի։ Չէ, բայց sense մեծ շինարարություն չէին արել։ Հիմա որ գնաց չես ճանաչի։ Դե մի օգեն ուրիշ բանի համար շին ժամանակ ուրիշ բանի համար շինարարություն է։ Անգամ երևի 92,000 թվեր Ռոբերտ Քոչարյանի ժամանակ այդ տամոջը շենքը ռեմոնտ արեցին, Բայց գործ ունի դա։ Չի գործ։ մենակ այն որ Հայաստանում ժամանակ հաց չկար, որ 93 որ հաց էին բերել, Թուրքիայով ծուներ են ասել, Հայաստան բերեցին։ Որ խոսրովները վարչապետ էր, խոսրովարության, այդ խոսրովի ժամանակ։ Որ հետաքրքրված են դա շատ լավ է, ինչ որ միտեղ էլ դու լսում ես քո գյուղի անունը, ասում ես տենում ես, ես մենք ենք, բայց որ ինչի համար են խոսում, այդ է վատ, այդ դուրս չի գալի, որ պետք է այդ գյուղը բացվի, այդ գյուղի մեջով գան անցնեն ովքեր ասենց այդ դուրս չի գալի, չգիտեմ, ոնց կլինի մեր համար, որ այդքան մարդու կոտորել են, հիմի դառնան գան թույլ տանք մտնեն մեր պետության մեջով գնան գան։ Կարող է ինչ որ տնտեսական աճ լինի, չգիտեմ, բայց ոնց չեմ հավատում էլի ես, որտեվ այնքան բան ենք տեսել արդեն իրանց կողմից, ես մտածում եմ, որ դժվար, ու դժվար էլ բացվի, այդ սարքելը հլը կսարքեմ, բայց ամեն ինչը, բայց բացվելը նախ իրանք սկսեն հեսա պայմաններ թելադրել, ես ենք, մենք էլ կասենք, չէ, սենց պետք է լինի, նորից համաձայնության չեն գա, դե պարզա, մենք իրանց ուզածի հետ չենք համաձայնվի, հետը երևի կմնա էլի դենց։ Արման չես կարա։ Վերջին բարումները հարամելու են։
Կամաց, ասեն արի եկավ ձերը։ Էլիքշիա։ Թողեցի, թող։ Սար ոնց է կողքի սխվի։ Գնա։ Մի։ Արա ես չեմ կարա կայնեմ վրո։ Չէ, ժորիկն առաջին, գնա։ Ես չեմ կարա կայնեմ։ Ապա ես չեմ կարում կայնեմ։ Իմ երազանքը գիտես որն է։ Որն է Վարշավից։ Քո երազանքը որն է։ Լավ լուրջ։ Չունեմ։ Լուրջ, քո երազանքը։ Կամ բանամ չի եղել մոտ։ Вообще երազանք կամ երազանք։ Вообще ունեմ, բայց հիմա հենց այս պայն չունեմ, բայց ունեմ հենց։ Ունեցել, որ հիմա էլ եմ ուզում ունենամ։ Պրոֆեսիոնալ բոքսեր դառնամ։ Ու վերջ։ Մարզիկ։ Հա, Մարզիչ։ մարզիչ ու վաստակավոր մարզիչ։ Ես ուզում որ հաշվապահ դառնամ։ Մաթեմատիկա լավ է, չէ՞ դու։ Երևի։ Ինչ անենք։